Ամփոփել բոլոր հանձնարարականները, որոնք որ նշվել են, հնչել են կառավարության լիստերին, եւ մինչեւ տարվա վերջ այդ հանձնարարականները ավարտել եւ ամփոփել։ Երկրորդը՝ պատրաստել նյութեր հունվարին ներկայացնելու 2016 թվականի հաշվետվությունները, ինչպես նաեւ միջոցառումների եւ գերակա խնդիրների ծրագիրը 2017 թվականին, գերակա խնդիրները եւ ծրագրեր 2017 թվականի համար կոնկրետ պատասխանատուներով գերատեսչության կամ նախարարության ղեկավարների կողմից։ Գերակա խնդիրների եւ միջոցառումների ծրագիրը այսօր կառավարությունում է, խնդրում եմ ամփոփեք, միատ ռևիզիա անեք, ինչն է ճիշտ, ինչ ոչ։ Եվ ծրագրերը, ինչ որ մենք ֆիքսում ենք 2017 թվականին, դա կոնկրետ պրոյեկտներ է, որ նախարարն է տանում, նախարարի տեղակալն է տանում եւ այլն։ Երրորդ, պարոն Լոքյանին, ավարտել մարզերի անձնագրի ձևավորումը, որտեղ մենք ֆիքսում ենք բոլոր այն ցուցանիշները, որոնք բնութագրում են մարզը, կոորդինացնել մարզպետների հետ աշխատանքը, որը կայանալու է համայնքների բյուջեների համեմատության եւ վերլուծության առումով։ Ինչը նկատի ունեմ, 2 օր առաջ Վայոց Ձոր եւ Արարատի մարզում կատարած այցելությունների ժամանակ համեմատությունները համայնքների բյուջեի, բնակչության քանակի բավականին լուրջ ինֆորմացիա են տալի, որի հիման վրա մենք կարող ենք կանխատեսում անել եւ դնել այն հորիզոնները, որով համայնքային բյուջեները կարող են ունենալ։ Մարզպետներին համապատասխան իրենց վարչություններին պետք է հանձնարարել, որ յուրաքանչյուր համայնքի բյուջեն պետք է վերլուծվի, համեմատվի համեմատելի բյուջեների հետ եւ հայտնաբերվի այն անհամամասնությունները, որի հիման վրա համայնքի բյուջեն կձևավորվի։ Արտաքին գործերի նախարարությանը, մեր զբոսաշրջության կոմիտեն եւ ավիացիայի կոմիտեն տվել են առաջարկություններ վիզաների հայեցակարգի վերաբերյալ։ Խնդրում եմ, քննարկեք այդ հարցը եւ լուծում տվեք, եւ նաեւ համեմատեք մեր հարևան երկրների վիզաների տրամադրման կարգի հետ։